Մեր եթերը շարունակում ենք հարցազրույցով, մեզ տեսակապով է միացել քաղաքագետ Արմեն Վարդանյանը։ Բարևձեզ, պարոն Վարդանյան։ Ողջույն։ Պարոն Վարդանյան, ինչ է երեք տեղի ունեցել ազգային ժողովի շենքի մոտ։ Դե ակնհայտ է, որ Վազգեն Գալստանյանը չկարողացավ իրավիճակը վերահսկել, ազգային ժողովի շենքը մի փոքրիկ, այսպես, նույնիսկ ես բախում եմ, չեմ ուզում անվանեմ, դա փոքրիկ, այսպես, անախորժություն եղավ, միմյանց վրա զգորացին ազգային ժողովի պատգամավորները, որը որ բոլոր ազգային ժողովների համար կարծես թե Հայաստանի արդեն նորմալ բնույթ է կրում, այսպիսի դեպքեր բազմից են եղել, այսպես որևէ լուրջ բան չկար եւ Բագրատ Սրբազյանը, Վազգեն Գալստանյանը չկարողացավ իրավիճակը կառավարել եւ իր կողմնակիցներին այսպես ուղղորդեց դեպի ոստիկանություն։ Իհարկե ոստիկանել որոշ դեպքերում ոչ պրոֆեսիոնալ գործեց, կարծում եմ տեղեր կար, որ ուղղակի անհամաչափ ուժի կիրառում գործադրեց, կարելի էր այլ միջոցներով փորձել անդարտեսկանց, եւ երկու կողմերն էլ ոչ պրոֆեսիոնալ գտնվեցին, բայց էլ եմ նշում առաջին հերթին Վազգեն Գալստանյանը պետք է ճիշտ կողմնորոշվեր, այսպես, եւ մարդկանց չտաներ դեպի բախման։ Իրավիճակը այնպես չէր, որ խորհրդանի ներսում անկառավարելի էր, որ անպայման պետք է գնար բախումների, փոքրիկ այսպես միջադեպ էր, որը որ մշտապես լինում է այս խորհրդարանում, եւ նաեւ ինչու ոչ, նաեւ բազմաթիվ ժողովրդավարական երկրներում է լինում այդպիսի խոսքային ընթարումներ, եւ պետք չէր ուղղակի սրել իրավիճակը։ Տեսեք, դուք նշում եք, որ նա չկարողացավ իրավիճակը կառավարել, այսինքն դուք կարծում եք նրա կողմից չի եղել ցուցում այդ հարցակումը սկսել ոստիկանների վրա եւ չի եղել ցուցում ներխուզել ազգային ժողովի շենք, ճիշտ եմ ես հասկանում? Ցուցում եղել է, բայց ես ասում եմ չպիտի լիներ։ Հա դուք ասում եք չի կարողացել իրավիճակը կառավարել, դրա համար եմ ասում, ճիշտ հասկանալ։ Կառավարել են առնում, որ պետք չէր մարդկանց ուղղորդել դեպի ազգային ժողովի իմաստով եմ ասում։ Եվս մեկ հարց, եթե ասենք պատկերացնենք, որ իրոք Աստվաճ ոչ արած է, ազգային ժողովում պատգամավորները սկսեին իրար ծեծ ու ջարդ, հա, ծեծել ջարդել, այսինքն այդ դեպքում այդ ցուցարարները իրավունք ունեին ներխուժել ազգային ժողովի շենք։ Չէ, ամբողջ խնդիրն էլ որ նույնիսկ այդ դեպքում էլ իրավունք ունեին եւ չպետք է անեին, բայց առավել եւս, երբ որ լուրջ բան չկար։ Մենք էս ազգային ժողովում բազմից տեսել ենք այդպիսի դեպքեր, երբ որ ընդհարումներ են եղել, հետո անդարտացվել են քրքերը եւ այլն, սա այս ազգային ժողովի համար արդեն իրավիճակ է, տիպիկ նորմալ է, ինչ որ առումով առաջի անգամ չէ, եւ բնականաբար այո, ես չեմ արդարացնում, ես չեմ ասում, որ նույնիսկ եթե ընդհարում լիներ, կռիվ լիներ, պետք է իր կողմնակիցներին ուղղորդել դեպի ազգային ժողովի վրա եւ տաներ բախման, որովե կերպում նա չպետք է, նա իրավիճակը չկարողացավ կառավարել եւ որևէ կերպ չպետք է տաներ ժողովրդին դեպի բախման, որովհետև դա բացարձակապես որևէ դրա անհրաժեշտությունը բացարձակապես չկար։ Տեսեք, պարոն Վարդանյան, այն որ այս ազգային ժողովը մեղմ ասած մեր երազանքների ազգային ժողովը չէ, դա բոլորս գիտենք, ես էլ եմ կիսում ձեր կարծիքը այս առումով, ավելին ասեմ, հայտարարական ազգային ժողով է։ Ինչևէ, աննորմալ է իրականում, ես հասկանում եմ, դուք հեգնանքով ենք ասում, որ նորմալ է այս իրավիճակը, աննորմալ է, երբ որ պատգամավորները չեն կարողանում լեզվով լուծել իրենց խնդիրները, հարցերը, մանավանդ հաշվի առնելով, որ մենք իրենց մանդատը տվել ենք, որ իրենք լուծեն ոչ թե իրենց խնդիրները լեզվով, այլ մեր խնդիրները լուծեն ազգային ժողովում, դա չի արվում, դա դնենք մի կողմ։ Այնուամենայնիվ, շատ հետաքրքիր է ձեր տեսակետը, այս շարժումը, որը հավաքվել էր Բաղրամյան պողոտայում 3, եւ ընդհանրապես այսօր, երբ որ դրանք եկան կառավարության շենքի մոտ, պաշարեցին շենքը եւ սպասում են, որ Նիկոլ Փաշինյանը այնտեղ է գտնվելու, որ այնտեղ չէ, նպատակը ո՞րն է, եթե չեն կարողանում կառավարել, այդ դեպքում ի՞նչ էին իրենք ուզում դրանով անել, շրջափակել ազգային ժողովը, շրջափակել կառավարությունը, նպատակը ո՞րն է։ Իրենց նպատակը հետևյալն է, ստիս, իրենք ուզում են կրիտիկական մեծ զանգված հավաքել եւ իրենց պատկերացումներով դրանց հետո պետք է Նիկոլ Փաշինյանը վախենար եւ հրաժարական տար, դա ոչ միայն իմ համոզմունքն է, նաեւ ես անուն չեմ գալու տալ, բայց Հայաստան խմբակցության պատգամավորներից մեկի հետ ամիսներ առաջ
մենք այսպես ներքին խոսակցություններ ոչ հրապարակային, ինքն էլ ասաց, որ իրենց մարտավարությունը 2020 թվից հետո այն է եղել, որ շատ մեծ մի քանի հազանոց ընտրազանգված հավաքենք փողոցում եւ դրանից հետո Նիկոլ Փաշինյանը աչքը կվախենա եւ հրաժարական կտա։ Եվ ինքը այսպես հիասթափորեն ասում է, որ դա չաշխատող տարբերակ է։ Դա է իրենց ամբողջ մարտավարությունը, այսպես ասեմ, բայց դա այլևս արդեն ծեծված ճանապարհ է, Նիկոլ Փաշինյան չի գնալու դրան։ Իրենք, եթե նկատել եք, հիմնականում Նիկոլ Փաշինյանի մարտավարությամբ էլ հենց գնում են։ Շատ դեպքերում ուղղակի կրկնօրինակելով նրան եւ մտածում են, եթե մի անգամ 2018-ին Նիկոլին հաջողվեց, ապա ինչու դա նրանց չի հաջողվի։ Բայց 2018-ին դեռ այլ իրավիճակ էր, հիմա այլ իրավիճակ է եւ այսպես քսերոք սանելով, կոպի անելով, նույնիսկ այդ քայլերը, մարտավարությունը, դա իրենց ոչ մի բան չի բերելու։ Անհամար որ մենք տեսնում ենք, որ հիմա այդ քրիտիկական զանգվածն էլ չկա։ Մայիսին օրնակ կար 30,000 մարդ կար, բայց այն ժամանակ որևէ քայլի չգնացին զարմանալիորեն։ Հիմա ավելի քիչ մարդկանցով փորձում են ինչ-որ ճնշումներ գործադրել եւ Նիկոլ Փաշինյանին եւ նրան հրաժարական ստիպել պարտադրեն։ Իմ համոզմամբ դա չի լինելու, որևէ կերպ չի լինելու։ Իհարկե ինենք էլի փորձեր կանեն, բայց ես առավել քան վստահ եմ, որ դա ձախողվելու է եւ այդ մարդկանց ուղղակի իհարկե այդ պայքարողների մեջ բազմաթիվ ազնիվ մարդիկ կան, ես չեմ ուզում որևէ մեկին պտակավորեմ, ընկերներ նույնիսկ ունեմ, ծանոթներ, որոնք ազնվորեն պայքարում են, ես ցավում եմ, որ այդ մարդկանց հիասթափությունը մեծ սպասում, բայց իրենց մարտահարությունը շատ պարզ է, շատ պարզ, ամեն ինչ անելու են, փորձում են ամեն ինչ անել, որ Նիկոլ Փաշինյանին հրաժարական պարտադրեն, բայց դա էլ եմ նշում, չի լինելու, Նիկոլ Փաշինյան դրան չի գնա։ Փաշինյանն հաղթելու մի տարբերակ ունեն իրենք տեսականորեն։ Դա ընտրությունների միջոցով, ազատ եւ արդար ընտրությունների միջոցով հաղթել։ Ուրիշ տարբերակ ես չեմ տեսնում։ Այստեղից ձեր վերջի խոսքերից ինձ մոտ առաջանում է հարց, դրամաբանական հարց։ Այս ամենից հետո այս շարժման գործունեությունից, որը արդեն 1 ամիսից ավել է, նրանց շանսերը հաղթել, չեմ ասում հաղթել, այդ շանսը բացառվում է, ես վստահ եմ, նրանց շանսերը քվե հավաքելու հերթական կամ արտահերթ ընտրություններում աճում են թե պակասում են։ Պակասում են, այսօր քաղաքական դաշտի հիմնական խաղացողներից ժողովրդի մեծ հաստատությունն է, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանից, իշխողոզի ուժից։ Ես վստահ եմ, որ հաջորդ խորհրդանական ընտրություններին Նիկոլ Փաշինյանին չի հաջողվելու 54% հավաքել, նա շատ ավելի քիչ ձայն է հավաքելու եւ հնարավոր է նրան անհրաժեշտ լինի կոալիցիոն գործընկերներ նոր կառավարություն ձևավորելու համար։ Նույն նաեւ վերաբերում է խորհրդանական տիտղոսային ընդդիմությանը։ Եթե Հայաստան Դաշինքը 20%-ից ավել հավաքեց 2021 թվականի ընտրություններին, ապա հիմա շատ ավելի քիչ է հավաքելու, քան 2021-ին։ 2021 թվականին կար մի ընտրազանգված, որոնք հույսեր էին կապում Ռոբերտ Քոչյանի հետ, հիմա այդ մարդիկ հիասթափել են Քոչյանի հետ։ Այն ժամանակ կար Վահե Հակոբյանի կուսակցությունը, որ այդ դաշինքի մեջ էր, հետո դուրս եկավ, դաշինքն էլ փլուզվեց ըստ էության։ Եվ այլ բազմաթիվ գործոնների ձելնելով կարող եմ ասել, որ խորհրդանական ներկայիս տիտղոսային ընդդիմությունը լուրջ խնդիրներ է ունենալու, նույնիսկ ազգային ժողովի այդ նվազագույն շեմը հաղթարելու համար, իսկ իրենք նվազագույն շեմը հաղթարելու խնդիր են ունենալու, ես դրանում ուղղակի վստահ եմ եւ ստեղծված պայմաններում իմ կարծիքով 2026 թվականին ավելի շատ հնարավորություններ են ստանալու երրորդ ուժերը, ոչ ներկայիս իշխանությունը, ոչ էլ այսօրվա ներկայիս տիտղոսային ընդդիմությունը, դրանք երրորդ ուժերը, երրորդ ուժերը արդեն որոշակի հնարավորություն կունենան խորհրդարան անցնելու։ Իսկ այնտեղ թե ինչպիսի կոնֆիգուրացիաներ կլինեն, ով ու հետ կոալիցիա կազմի, դա մի քիչ դժբարթ է ասել, բայց ես առավել քան վստահ եմ, որ թե ներկայիս իշխանությունը, թե առավելևս խորհրդանական տիտղոսային ընդդիմությունը լուրջ խնդիրներ են ունենալու հաջորդ խորհրդանական ընտրություններին։ Իհարկե իշխանության մասով խնդիրն այն կլինի, այն չի լինի, որ նա անցնելու խնդիր ունի, իրենց խնդիրն այն է, որ իրենք բացարձակ մեծամասնություն չեն կազմելու, ստիպած են լինելու գնալ կոալիցիաների եւ այդպես կառավարություն ձևավորեն։ Իրենք իհարկե 25-30-35% ունեն, կարծում եմ։
բայց դա բավարար չէ միանձնյա իշխանություն ձևավորելու համար։ Իսկ ընդդիմությունն էլ, ինչպես արդեն նշեցի, հաջորդ խորհրդանական ընտրություններին լուծելու է մի պարզ հարց. անցողի քշեմը հաղթահարելու և այդպես խորհրդանում հայտնվելու հարց։ Արմեն, ես միանշանակ կիսում եմ ձեր գնահատականը կապված կոալիցիայի հետ, այո, ոչ ընդդիմությունը, ոչ իշխանությունը չեն կարող 50 և պլյուս 1 ձայն հավաքել, դա կարծում եմ արդեն ակնհայտ է, և այստեղից առաջանում է շատ կարևոր հարց, կոալիցիայի հարց, ես տեսնում եմ մեր քաղաքական դաշտում պոտենցիալ ուժեր, որոնք մասնակցելու են ընտրություններում և որոնք արդեն իսկ պատրաստ են կոալիցիա կազմել Նիկոլ Փաշինյանի և կառավարող ուժի հետ և լուծել այդ խնդիրը, կան մեր քաղաքական դաշտում քաղաքական ուժեր, որոնք պատրաստ են կամ կարող են կոալիցիա կազմել այս ընդդիմության հետ, եթե այն ձեր ասած 5%-ը անցնի։ Իհարկե, ընդդիմության հետ էլ կան ուժեր, որոնք պատրաստ են և չեն ընդդիմում, իրենք ժամանակ առ ժամանակ ինչ-որ միավորումներ են կազմում, 20-ից ավել կուսակցումներ են միանում, պահանջում իշխանության հրաժարականը և այլն, իհարկե նրանք էլ ունեն համախոհ կուսակցումներ, ինչպես որ իշխանությունն ունի համախոհ կուսակցումներ կոալիցիա կազմելու համար։ Հայաստանի քաղաքական դաշտը բազմաշերտ և բազմավեկտոր է, նաև կուսակցական դաշտը, բազմաթիվ կուսակցումներ կան, թե գաղափարական ուղղվածությամբ, թե այլ գործոնների հիման վրա, թե իշխանությունը կարող է ունենալ գործընկեր կուսակցումներ և թե նաև ընդդիմությունը, ինչու ոչ, այս առումով ընդդիմությանը չպետք է թերագնահատել, իրենք էլ ունեն մեծ ռեսուրսներ, գոնե ֆինանսական առումով, իրենք էլ ունեն այսպես իրենցից ածանցյալ կուսակցումներ, որոնք իրենց ինչ-որ մի փուլում իրենց հետ համագործակցել են, հետո իրանցից առանձնացել են, բայց այդ կապերը չի խզվել և կարող են ինչ-որ պահին նաև իրենց հետ միավորել։ Այս առումով կարծում եմ կողմերի շանսերը հավասար են 50-50։ Մենք կարող ենք գալ եզրահանգման, որ եթե այդ ամենը գիտակցելով, որ իրենց շանսերը այս շարժման հետևանքով իջնում են հաղթանակ տունելու կամ նույնիսկ անցողիկ շեմը անցնելու խորհրդարան, այնուամենայնիվ նրանք այդ ամենը անում են այդ ուժերը, նրանք վաբանկ են գնում։ Այո, ինչ որ առումով վաբանկ են գնում, բայց իմ կարծիքով իրենք մի բան լավ չեն հաշվարկում։ Նման դեպքերում իրենք որոշ դեպքերում այդպիսի կտրուկ քայլերի գնալուց հետո որոշ կուսակցումների վարկանիշը աճել է, տարբեր, ես քաղաքական դաշտին շատ վաղուց եմ հետևում, այդպիսի դեպքեր շատ ենք տեսել, բայց նաև կա հակառակ տեսանկյունը, ասպեկտը, երբ որ կուսակցությունը անընդհատ իշխանափոխություն է խոստանում իր ընտրողներին, դա նաև ինչ-որ մի պահի բերում է ֆրուստրացիա, հիասթափություն իր իսկ ընտրողների մոտ։ Մենք տեսել ենք, որ հակի նման կուսակցությունը, որ 2008 թվականին ինչքան մարդ էր վերում, չէ, հրապարակները դեսնում, ինչպիսի մեծ կոնսոլիդացիա էր ապահովել, բայց դրանից հետո 2012 թվականի խորհրդանի 1.7%-ը հաղթահարեցին, իսկ 2017 թվականին ընդհանրապես ակնոց հայտնվեց խորհրդանում, այդպիսի բազմաթիվ օրինակներ ունենք, Ռաֆի Հովանիսյանի դեպքը կարող ենք հիշել, մարդը, որ 500 քանի հազար ձայն հավաքեց, դա միայն պաշտոնական թվերն էին, իսկ իրականում հաղթել էր 13-ին պարոն Հովանիսյանը։ Իհարկե հաղթել էր, ես շատ մոտիկից, նա ներգրաված եմ եղել ժամանակ, գիտեմ ինչ էր տեղի ունենում ընտրատեղամասերում, ոնց էին կեղծում, իսկ որտեղ որ չէին կեղծում բազմաթիվ խոշոր քաղաքներում, Ռաֆի Հովանիսյան ուղղակի հաղթարշա մեծ ֆուրոր էր առաջացնում, խոշոր քաղաքներում Հայաստանի, Գյումրիում հիշում ենք 70% հավաքեց Սերժ Սարգսյանը, ազի միտեղ մի կեր 21% այդքան ռեսուրս ունենալով Վանաձորում, Կապանում, Աբովյանում, այդպիսի հաղթարշավ ունեցող քաղաքական գործիչը արդեն հաջորդ խորհրդանական ընտրությունն էլի մի կերպ անցավ, իսկ դրանից հետո 2017 թվականին ընդհանրապես չանցավ, այսինքն այս տեսանկյունն էլ պիտի ընդդիմությունը հաշվի առնի, ես չգիտեմ իրենց քաղաք տեխնոլոգները ովքեր են, իրենց խորհրդատուները ովքեր են, բայց եթե անընդհատ դու իշխանափոխություն ես խոստանում կոնտրողներին, երբ որ անընդհատ ասում ես Նիկոլին մնաց մի ամիս, երկու ամիս, ես շուտով վռնդելու ենք, եւ այլն, ուտա չես կարողանում իրականացնել, դա հարության մոտ ձևավորում է սպասելիքներ, և երբ որ դու չես կարողանում դա իրականացնել, արդեն ֆրուստրացիա, հիասթափություն է առաջացնում, և նաև քո իսկ ընտրողները կարող են քեզանից հիասթափել, դա բազմաթիվ դեպքեր
մենք տեսել ենք մեր քաղաքական դաշտում, այս գործոնն էլ իրենք պետք է հաշվի առնեն։ Հիմա այո, ՎԱԲԱՆԿ-ը ընդնացել, հնարավոր է նաև այս կտրուկ գործողությունների շնորհիվ որոշ կոմունակիստներ դրա ցուցիչ կոմունակիստներ, այսպես ասեմ, համախոհներ հավաքեն։ Բայց եթե մի քանի անգամ ձախողվեն ու չկարողանան իրենց խոստացած իշխանապողությունը իրականացնել, բնականաբար դրան հետևելու է հիաստապությունը իրենց իսկ կտրողների կողմից։ Ըստ ձեզ երեկվա սադրանքը կկրկնվի այսօր կամ մոտ օրերս։ Հերթական անգամ ուժի միջոցով փորձ արվելու է։ Ես հուսով եմ, որ ոչ, ես հուսով եմ, որ մեր քաղաքական դաշտի խաղացողները բարձր քաղաքացիական գիտակցություն կդրսևորեն, Հայաստանը ռեսուրս չունի նորից մեկ անգամ գլորվի դեպի ավտորիտարիզմ, Հայաստանը պետք է լինի ժողովրդավարական երկիր։ Ամեն անգամ, երբ որ մեր մոտ այսպիսի խնդիրներ են առաջացել, մեր երկիրը մի քանի տարով հետ է նահանջել։ Եվ ես շատ մեծ հույս ունեմ, որ Բագրատ Սրբազանին և նրա կողմնակիցներին ուղղակի օրդ կտան չգնալ այդպիսի քայլերի։ Նույն նաև իշխանությանն եմ հորդորում, ես չեմ ուզում այսպես երևույթների միակ կողմանի դիտել և միայն մեկ կողմի մեղադրել։ Իշխանությանն էլ խորհուրդ կտամ, չափազանց զգույշ լինեն, չափազանց զգոն լինեն, որևէ անհամաչափ ուժի կիրառում թույլ չընդհանրապես փորձեն ուժի կիրառումից խուսափել, որովհետև դժողները լինելու է ամեն դեպքում Հայաստանի Հանրապետությունը։ Մենք պետք է բարձր քաղաքացիական գիտակցություն ցուցաբերենք։ Մեր երկիրը ծանր, հիմա ծանր ջրբաժանի առջև է կանած։ Մենք այն տեսնում ենք, որ Հայաստանը փորձում է իրավիճակ փոխել արտաքին քաղաքականության մեջ, ԱՄՆ-ի հետ գործընկերության, ԱՄՆ-ի գործընկերության այս ուղղությամբ են գնում Հայաստանը, որը որ չափազանց բարդ փուլ է ենթադրում։ Ռուսաստանը դա հանգիստ չի նայելու, մարսելու, ամենքը փորձել է տոպեդա արել այս գործընթացը։ Եվ եթե մենք ժողովրդավարությունից հետ նահանջ կատարենք, սա մեր երկրի համար շատ ծանր հարված է լինելու, որից կարող ենք երկար տարիներ դուրս չգանք։ Շնորհակալ եմ ձեզ, պարոն Վարդանյան։ Ես ուրեմն շնորհակալ։ Մեր հյուրն էր, որը մեզ միացել էր տեսակապով, քաղաքագետ Արմեն Վարդանյանը։ Մենք շարունակենք մեր եթերը կարճ դադարից հետո։